Karabakhian arachin paterazmits haykakan kogmi anhet korasneri tivը 777 e. 44 օրյա paterazmits 203. Մենք նույնիսկ սեպտեմբերի 13-ից 16 անհետ կորած ունենք, եւ այդ տղաների մարմինները գտնվում են ադրբեջանական տիրապետության ներքո հայտնված տարածքներում, ու Ադրբեջանը բոլոր հնարավոր մեթոդներով, մտածածին պատրվակներով ձգձգում է նրանց վերադարձը Հայաստան։ Իսկ 2020 թվականից ի վեր հայկական կողմը Ադրբեջանին է վերադարձրել առաջին պատերազմի անհետ կորածների 130 մարմիններ եւ ակտիվորեն շարունակում է այդ ուղղությամբ աշխատանքը, որը չափազանց բարդ է որևէ մշակված տեղեկատվության բացակայության պատճառով։ Հայաստանը, գիտեք, 2020 թվականի պատերազմից հետո նաև հումանիտար ժեստ արեց Ադրբեջանին հանձնելով 7 շրջանների ականապատ դաշտերի իր ունեցած բոլոր քարտեզները, բայց Ադրբեջանը սա նույնպես դարձրեց ոչ թե փողվստահության մտնոլորտի ձևավորման, այլ ագրեսիվության ու թշնամանքի ծավալման առարկա։